Արման կարգով հիմա չի կարող ասել քվեարկությունից առաջ, բայց խոսք կտամ կասի։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությունն ավարտվեց, այժմ եզրափակիչ ելույթի համար խոսքը տրվում է Հայկ Կոնջորյանին։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ափսոս ժամանակը ընդամենը 10 րոպե։ Այս երկու օրերի քննարկումը ինձ մոտ վերահաստատեց այն համոզմունքը, որ մեր ընդդիմադիր գործընկերները իմ թեկնածության հետ կապված հակափաստարկ եւ ասելիք չունեն։ Ամեն ինչ իմ թեկնածության իմ հետ փոխկապակցված անձանց շուրջ, բայց ոչինչ իմ գործունեության վերաբերյալ։ Բայց մի բան կա, որ ունեն, հատկապես Հայաստան Դաշինքի իմ գործընկերները, նրանք վախ ունեն։ Դուք վախենում եք, հարգելի գործընկերներ, որ ես այստեղից բարձրանամ այստեղ։ Դուք շատ ուժեղ վախ ունեք դրանից, եւ ես ուզում եմ ձեզ հանգստացնել։ Հանգիստ եղեք, եթե ես ընտրվեմ, խոստանում եմ ձեզ համար ապահովել հաճելի ժամանց այս նիստերի դահլիճում։ Ինչի վախ ունեք ինձանից, որովհետեւ կներեք, դուք 5 տարի ինձանից փախած եք մանեկել։ 5 տարի շարունակ, երբ որ եկել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթի ժամանակը, իսկ ես 90% դեպքերում ես եմ ելույթ ունեցել, երբ որ ես այնտեղից սկսել եմ մոտենալ այստեղ, դուք դահլիճից փախել եք, ժողովուրդ։ Ձեր մի մասը ինձ ասել է, պարոն Կոջարյան, գնանք ծխենք էլի, բան սենց, այս սենց երեխայական արդարացումներով։ Դուք փախել եք դահլիճից, վախեցել եք։ Բայց նույնիսկ այս դեպքում, հարգելի գործընկերներ, ես ուրախ եմ արձանագրել, որ կարևոր հետք եմ թողել ձեր քաղաքական ինքնության վրա։ Օրինակ, դժոխքի սաունդթրեքը ինքն իր մասին հիշեցրեց։ Այդ հետ տարիներ անց երեխաները, պատանիները ցանկանան իմանալ, ով է եղել Քրիստինե Վարդանյան անունով ազգային ժողովի падգամավորը։ Նրանք ընդհանրապես պետքա սերչ անեն դժոխքի սաունդթրեք արտահայտությունը եւ կիմանան, որ դա եղել է Քրիստինե Վարդանյանը։ Ճակատագրի հեգնանքով Տիկին Վարդանյան, որքան էլ որ դուք ինձ չսիրեք, դուք պատմության մեջ ամենաշատը մնալու եք շնորհիվ ինձ, Տիկին Վարդանյան։ Եվ դա ինձ համար հետաքրքիր եւ միևնույն ժամանակ հաճելի փաստ է։ Որքան էլ որ դաշնակցությունը չհավանի իմ թեկնածությունը, բայց քաղաքական հայդուկ արտահայտությունը, որ ներեք պարոն Խաչատրյանը այստեղ չդիմացավ եւ կրկնեց, որը ես եմ դրել շրջանառության մեջ, անընդհատ ձեզ հետապնդելու է պարոն Խաչատրյան։ Եվ ես կարող եմ բազմաթիվ արտահայտություններ ասել Աճարյանի բառարանից, չգիտեմ այլ բառարաններից, բայց դա դարձել է ձեր քաղաքական ինքնության կարևոր եւ անբաժան մասը եւ ես դա իսկապես ինձ համար հաճելի է։ Եվ ես պատկերացնում եմ ձեր վախերը, ասում եք, հապա որ հիմա հելա հոսավնդե, բա ինչ ա լինելու ժողովուրդ։ Հիմա ես մի շատ կարճ արձագանք կանեմ հայփոստի վերաբերյալ, որտեղ այնուամենայնիվ մի երկու բան է ասվել, որի շուրջ պետքա ես խոսեմ։ Դիվիդենդների հետ կապված պարոն Կարապետյան, ըստ հրապարակված հաշվետվության, դուք հիմա չեք լսում, բայց մամուլը հուսով եմ այդ վերնագիրը եւս կտանի, հայփոստի կառավարման, իմ կնոջ կառավարման ժամանակաշրջանում հայփոստը վճարել է պետությանը 1 միլիարդ դրամի դիվիդենդ։ Սա մեկ։ Ըստ հրապարակած նորից տվյալների 2024-25 թվականներին հայփոստի ֆինանսական արդյունքը բարելավել է 900 միլիոն դրամով։ Սա երկու։ Երբ որ դուք խոսում եք հայփոստի կառավարման արդյունավետության մասին, այս երկու թիվը 1 միլիարդ դրամ դիվիդենդ եւ 900 միլիոն դրամի, գրեթե 1 միլիարդ դրամի ֆինանսական ցուցանիշների բարելավումը, դա Հայկ Կոնջարյանի կնոջ աշխատանքի արդյունավետությունն է։ Երեք պարոն Մանուկյանը այստեղ նաեւ հայտարարագիրը վերցրել էր Պարոն Մանուկյան, դուք ես որքան գիտեմ, ինձ ասացին, որ դուք տնտեսագիտության թեկնածու եք։ Եթե այդպես է, խայտարակություն է դա։ Նախ ուզում եմ ասել այդ 5 միլիոն դրամը, որ ասում եք, այս ինչ 5 միլիոնը մայրության նպաստի 5 միլիոն է, այլ եկամուտները բաժնում։ Երկրորդը, որ ասում եք, ինչի չի իջել բանը, մայր գումարը, հայտնի բան է, ժողովուրդ ջան, 4-րդ դասարանի երեխեն էլ գիտի, որ մարդիկ գնում են հիպոթեկով բնակարան ձեռք բերելու, վարկի մարման բանկա, անունիտետային, կարծեմ այդպես է կոչվում, մարման բանկա, տրամաբանություն կա, որ սկզբից տոկոսներից է գումարը գնում, հետո նոր մայր գումարից։ Ախր ոնց կարելի է այսքան պրիմիտիվ բանը չիմանալ, գալ եւ այստեղից ես բան անել, ինչ որ
Որտեղից իմանա, չնայած ես նայում եմ, իյոք էլի որ ափսոս չէր Արծվիկ Մինասյանը, տարել է Գեսի Մուրեկ դրել Արծվիկ Մինասյանին, խնդրեմ։ Հիմա տան մասին, ժամանակը քիչ է, տան մասին ես խոսել եմ, մանրամասն հրապարակել եմ Տիկին Գրիգորյան, այդտեղ համանման բնակարաններ իմ հետ, նաև ձեռք եմ բերել կարծեմ 9-10 հոգի, նույն քառակուսի մետրով, ես ձեռք եմ բերել 54 միլիոնով, 20 տարի ժամկետով, 2 հոգի ձեռք է բերել 50 միլիոնով, մնացած մոտ 6 հոգին ձեռք է բերել 55 միլիոնով, սրանք բոլորը այդ բան եկամտահարկի բանում են, և ընդամենը 1 հոգի է պատմության ընթացքում այդ ժամանակաշրջանի, երբ որ ես հրապարակում էի այդ թվերը, որ ձեռք է բերել 60 միլիոնով։ Եթե 75 միլիոն է այդ տան արժեքը, ես ձեզ հենց հիմա հրապարակային օֆերտա եմ անում, Տիկին Գրիգորյան, վաճառեք այդ տունը 75 միլիոնով, այնը 20 միլիոնը տալիս եմ ձեզ, տարեք այն ինչ կեղծ ծնանկացման թեմա կար, գնացեք փակեք, ամոթել է այդ պատմությունները։ Եթե կարա, եթե որևէ մեկը կարա այդ տունը 75 միլիոնով վաճառի, հենց հիմա հրապարակային օֆերտա եմ անում։ Ձեր նման լրագրողներին, ովքեր որ կարան, խնդրեմ։ Բայց քանի որ տան մասին խոսք գնաց, ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, էլի դուք ոնց կարաք գաք ստեղ խոսակ տների մասին, ես ձեզ հիշեցնում եմ, որ ձեր նախորդ խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը այստեղ դատախազը այդ մասին հանդես է եկել ելույթով։ Ուրեմն կա հրապարակված բաներ, տեսաձայնագրությունը։ Ուրեմն Սևանի ափին, Արգելոցի մոտ, ձերք ապօրինի կերպով, ձերք ա բերել տարածք, ապօրինի շին տուն է սարքել, դղյակ է սարքել այդտեղ։ Հետո ռազմական ոստիկանության աշխատակիցները տարիներ շարունակ պահակություն են արել այդ տանը, հասկանում եք, ու այդ ձեր դեմքն է, հարգելի գործընկերներ, ու դուք դեռ բարոյական իրավունք եք ձեզ վերապահում գալ եւ խոսալ մեր հիպոթեկով տների մասին, լուրջ եք ասում։ Դուք գնացեք խոսացեք Սերյան Օհանյանի այդ բաների արկածների մասին եւ որտեվ դա ձեր քաղաքական ինքնությունն է։ Դուք Սևանի ափին տարածք զավթող դղյակ սարքողներ եք։ Դուք ռազմական, դուք զինվորներին ձեր տներում պահակություն անողներ եք։ Ինչի մասին է խոսքը։ Պարոն Ղազինյանը որ ասեց Սամվել Կարապետյանի նկատմամբ հետապնդումները սկսվեցին եկեղեցու հետ կապված դեպքերից հետո, քանի որ դուք ձեր ինքնության եւ ընդհանրապես այս բարոյագիտական քննարկումների առանցքում միշտ դնում եք եկեղեցին, ես ուզում եմ այդ միջև գալը ձեր ասացին, ես ուզում եմ հերվից միասին գանք մի հատ պատմություն պատմելու։ Ուրեմն, եթե չեմ սխալվում, 2014 թվականն է, Տավուշի մարզի Կողբ գյուղում բացվում է եկեղեցի, օծվում է եկեղեցին, եկեղեցին անվանվում է Սուրբ Հովհաննես եկեղեցի։ Եկեղեցին, հարգելի գործընկերներ, կառուցում է Տավուշի նախկին մարզպետ այդ ժամանակաշրջանի Հովիկ Աբովյանը։ Սուրբ Հովհաննես եկեղեցին, որ կառուցել է Հովիկ Աբովյանը։ Շնորհակալ ենք, որ գոնե Սուրբ Հովիկ չեն դրել եկեղեցու անունը։ Եթե ձեզ թվում է, որ դա շատ անհավանական կարող է լինել Սուրբ Հովիկը, հետևեք պատմության ընթացքին եւ դուք կհասկանաք, որ դա ամենևին անհավանական չէր։ Եվ ուրեմն այդ օծման օրն է, օծմանը եկել են դե բանն է, Հովիկ Աբովյանն է կանգնած, անձամբ եկել է օծմանը Սերժ Սարգսյանը, Գարիկին երկրորդի կոնդակով ուրեմն Հովիկ Աբովյանը պարգևատրվում է հայ եկեղեցու բարձրագույն Գրիգոր Լուսավորիչ ուրեմն բանով, շքանշանով, եւ այսպես ուրեմն միջավայրը շատ հոգեվոր ուրեմն աուրա է տիրում եւ պատին այնտեղ նաեւ եկեղեցում կախված է Լեոնարդո դա Վինչիի խորհրդավոր ընթրիքը նկարը։ Ես ուզում եմ դուք ես ուզում եմ դուք պատկերացնեք էլի այդ աուրան։ Եկեղեցին, Հովիկ Աբովյանը, Սուրբ Հովհաննես եկեղեցին, Սերժ Սարգսյանը, կոնդակը, Գրիգոր Լուսավորիչը, խորհրդավոր ընթրիքը պատի վրա, դա Վինչին, եւ գնում ենք Քրիստոսն է մեջտեղում, Քրիստոսի կողքը առաքյալներն են, ասենք, չգիտեմ, Թադևոսը, Մաթեվոսը, Բարդողոմեոսը, եւ մեկ էլ հասնում ենք հաջորդին ու տեսնում ենք մարզպետ Հովիկ Աբովյանն է։ Հովիկ Աբովյանը, մարզպետ, Ջոր, դուք ծիծաղալու է, չէ, լացելու է պարոն Վարդանյան։ Էսա կասեմ, էսա հիմա Ղազինյանն ասում է, էսի մեծ ինչ կապ ունի, հələ սպասեք, պարոն Ղազինյան, ու ափսոս ժամանակս քիչ է։ Ես ձեզ խոստացել եմ, որ հաճելի է լինելու ձեր համար, եթե ես ընտրվեմ։ Եվ ուրեմն, ու անգամ դա Վինչին նկարի մեջ լուսապսակ չի դրել։ Բայց չգիտես ինչու, բանի Մայրաթորի նկարիչը Հովիկ Աբովյանին բանովա լուսապսակով է նկարել։ Հաջորդ օրը լրագրողը զանգում է նկարչին, նկարիչը ասում եմ, դա նկարիչը Մայրաթորի նկարիչն է։
Լրագրողը զանգում է, բարև, դուք եք նկարել, հա ես եմ նկարել, ասում է բա կներեք էլի, խի եք բանին, Հովիկ Աբովյանին մցրել բանի մեջ։ Հա, չեմ հասցնի, հաջորդ նիստերը հələ այնքան նիստ ունենք։ Ասում է խի եք մցրել խորհրդավոր ընթրիքի մեջ, ասում է ուզում էի անակնկալ մատուցել։ Բախտներս բերել է, որ հանկարծ շատ հեռուն չի գնացել, թե չէ Քրիստոսի տեղը պատկերացնում եմ ինչ անակնկալ էր մատուցելու հաշվի առնելով Սերժ Սարգսյանի ներկայությունն այդտեղ։ Հիմա այն որ պարոն Ֆարմանյանը ասաց, որ գնացել եք Վեհարան։ Վեհարանում Սամվել Կարապետյանի նկարը հələ կար, լուսապսակով էր Սամվել Կարապետյանի նկարը։ Հասկացաք հարգելի գործընկերներ, թե ինչի մասին եմ խոսում։ Եվ երբ որ ասում հարգելի գործընկերներ, տունը, զինվորը, ռազմական ոստիկանության ծառայողները, սակրավորները, որոնց մահնա ցանկացել է Էդգար Ղազարյանը, այս ամեն ինչն է նկարագրում քաղաքական արժեքային համակարգը, որի կրողն եք դուք։ Եվ եկել եք ինձ մեղադրում եք, որ իմ կինը աշխատում է եւ ստանում է աշխատավարձ, այնինչ ձեզանից պահանջում են $200 միլիոն թալան։ Ափսոս ժամանակս քիչ է, բայց ես ձեզ խոստանում եմ, ես հատկապես ձեզ շատ եմ խոստանում Հայաստան Դաշինքի գործընկերներ, ձեր համար շատ հաճելի ժամանակներ են սպասվում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ իմ գործընկերներին քաղաքացիական պայմանագիր խմբակցության իմ տեխնատությունը առաջադրելու համար։ Դեր ժամանակը չի։ Հարգելի գործընկեր